Ղարաբաղ այցելած ՄԱԿ-ի առաքելությունը հանդես է եկել ամփոփիչ հայտարարությամբ։ Առաքելությունը նշում է, որ իր այցելած քաղաքում քաղաքացիական հասարակական ենթակառուցվածքներին, այդ թվում հիվանդանոցներին, դպրոցներին եւ բնակելի շենքերին, մշակութային եւ կրոնական կառույցներին վնաս չի հասցվել։ Առաքելությունը նշել է, որ Ադրբեջանի կառավարությունը պատրաստվում է վերականգնել քաղաքում առողջապահական ծառայությունները եւ որոշ կոմունալ ծառայություններ։ Առաքելությունը նշել որ քաղաքում մեկ խանութ չի բացվել։ Նշվում է, որ քաղաքում շատ քիչ տեղացիներ են մնացել։ Հաղորդվել է, որ Ղարաբաղի շրջանում մնացել է 50,000 էթնիկ հայ։